Դե անցումը թող բացեն, որ անցնի։ Երեխեք, բարև։ Բարև ձեզ, մեծերել, մեծերել։ Կանաչ ա, չէ՞, ճիշտ ենք անցնում։ Բարև ձեզ, ժողովուրդ ջան, բարև, բարև, այս ինչ լավ պատշգամբները տենց։ Ասել եմ մենակ պատուհանից կնայեք, դրանք էլ ճիշտ են։ Երեխեք, բարև ձեզ։ Եկեք ձեզ սրանից նվիրեմ։ Գիտեք էս ինչ ա։ TikTok-ում նայում եք մեզ, թե չէ։ Հա? Ինչ եք, բարև եղբայր։ Ինչ եք նայում։ Որ ալիքն եք նայում։ TikTok-ի առաջի ալիքը։ TikTok-ում առաջի ալիք կա։ Լավ եք։ Լավ են գործերը։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Լավ ա տրա ձեր տրամադրությունը։ Հələ մի րոպե էլի մի հատ հետաքրքրվեմ, եթե կարելի ա։ Ուր գնաց։ Չի ուզում ասի։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Ոնց ա ձեր տրամադրությունը։ Ուզում եմ իմանամ, որ ասում եք լավ ենք, լավ ա տրամադրություն, ինչի հաշվին օրինակ։ Մայրը անվճար ա ստանում դեղորայքը։ Իսկ նոր ա վիրահատվել։ Իսկ այն ժամանակ պետպատվերով ա վիրահատվել էլ։ Հիմա լավ ա, առողջությունը լավ ա։ Շատ լավ, հասկացա։ Բարև եղբայր, լավ եք։ Դուք ոնց եք դուք։ Տիկին, տիկին, դուք ոնց եք։ Ոնց եք, վարչապետն ա հարցնում։ Ինչի ոչ։ Իսկ դեղերը բանը անվճար եք ստանում։ Առողջության ապահովագրության շահառու եք, ճիշտ ա։ Հա, դե ամեն ինչ չի, բայց որոշակի այդ դեպքում չենք համաֆինանսավորում, դեղերի համար համաֆինանսավորում ենք, ճիշտ ա։ Գումարայինով ինչքան ամսական դեղ ստանում։ Իսկ ամսական ինչքանի դեղ եք ստանում, որ կառավարությունն ա ինչ արժի այդ դեղը։ 5000, մի տուփը 5000, ամիս քանի տուփ եք օգտագործում։ Շատ լավ։ Շատ լավ, դե առողջություն ձեզ։ Առողջություն ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, իհարկե։ Մի հատ ձեզ սրանից նվիրեմ, հետո նկարվենք։ Հա, իհարկե։ Էս քոնը լսի կուրտկետ բանը հաստա, կարող է մագնիսը չբռնի, վեր ստեղից կպցնի։ Ահա։ Նկարվեցինք։ Շատ լավ, շատ լավ։ Ուր գնանք, մի հատ մտնենք խանութ, անցումով լավ դուրս գանք։ Մի հատ բարևենք մեր ժողովրդին։ Այսքանով չենք մտնի, որ ցեխ չանենք ձեր խանութը, չէ, ես կմտնեմ։ Ոնց եք։ Լավ։ Գործերը լավ են։ Շատ լավ։ Էս ձեզ նվիրենք ձեզ։ Շնորհակալ ենք։ Բայց այս ստենդները պիտի փակ լինեն, չէ, ծխապ։ Փոշի, էսա փոշին մաքրում ենք, փակ ենք ասում։ Շատ լավ։ Բարև ձեզ։ Բարև եղբայր, ոնց եք։ Ինչ տրամադրության։ Հա? Մոստի մոտ։ Որ մոստի մոտ։ Այն դուր որ ասում, որ մի անգամ եկա։ Չեմ հիշում, այ, չեմ հիշում։ Ասենք մի բան կսարքենք։ Որ ասել ենք կսարքենք ուրեմն մի բան։ Տուրիստների համար։ Հա, հիմա բանը տուրիստական գոտիներ ենք հիմնադրում, ներառյալ Արենիում։ Պարոն Պապոյան, մեր տուրիստական կլաստերների մասին ինչ ունեք ասելու։ Բարև ձեզ։ Բարև եղբայր։ Բարև ձեզ։ Բարի ծառայություն։ Ժողովուրդ ջան, ո՞նց եք։ Ինչ տրամադրության եք։ Ինչի հաշվին։ Լավ եք։ Խաղաղության։ Շատ լավ, ուրախ եմ։ Բարև ձեզ, բարև ձեզ, ո՞նց եք։ Լավ եք, լավ ա տրամադրությունը։ Ինչի հաշվին ա լավ տրամադրությունը։ Ինչի հաշվին։ Ամեն ինչ լավ ա։ Շատ լավ ա։ Ուրախ եմ, շնորհակալ եմ։ Այս են բազմամարդ պատշգամբն ա։ Բարև ձեզ, ո՞նց եք։ Ո՞նց ա ձեր տրամադրությունը։ Լավ, շնորհակալ եմ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Լավ եք, ամեն ինչ լավ ա։ Լավ, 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 լավ։ Լավ եղեք։ Եղբայր, բարև։ Այ եղբայր։ Բարև ձեզ։ Պարոն Փաշինյան, ո՞նց ես։ Լավ։ Լավ եք։ Լավ, եղբայր ջան։ Մի հատ նվիրեմ քեզ սրանից։ Հա։ Էս ուր ես գնում, թե գալիս ես։ Չէ, այստեղ ա, չի գնում։ Բարև։ Բարև ձեզ։ Բարև եղբայր։ Բարև, պարոն Ո՞նց եք։ Փաշինյան։ Ոչինչ, Բարև ձեզ։ լավն ենք։ Մի հատ ցավոտ հարց ունեմ։ Խնդրեմ, եղբայր։ Սմբատաբերդ հետ հասող ճանապարհը նեղ ա, մեր տան մոտով անցնում 56 մետր երկարությամբ։ Պարոն, բարև ձեզ, պարոն մարզպետն էլ եկել ուսումնասիրել են։ Հիմա այդտեղ դրամային բան ա, գումարային էլ, հիշում եք ձեր Ինչ հարց ա, նեղ ա։ Ձեր ելույթ Նեղ ա, հետ կտենք, բայց էլ նոր Հա, պայմանավորվեցինք, պայմանավորվել Դե արդեն պայմանավորվել եք, որ մարզպետ հետ պայմանավորվել եք էլի։ Մի հատ էլ բան ասեմ, որ Ասեք։ ասենք տանս կից 2 մետր ա, էլի, ասենք, կարող է մետր ու կես գա, իմ տանը վնաս ա անում էլ, ասենք, փոխհատուցումը ոնց կլինի։ Կանենք, այն օրը ես ոնց եմ ասել, այդ ամենը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, վարչապետ ջան։ Ես 44 օրվա պատերազմի հաշմանդամի ծնող եմ։ Լավ։ Ես հիմա շատ ծանր փաստի առաջ եմ կանգնած։ Ես չեմ կարողանում Երևան մնամ, իմ երեխու բուժումները շարունակեմ։ Ինչ անեմ։ Ինչ ա պետք անել։ Ինչ ա պետք, տուն ա պետք, որ ես երեխուն պահեմ այնտեղ, իրա բուժման հարցերը լուծեմ։ Ինչ անեմ։ Որտե զինվորի տանն ա բուժում։ Զինվորի տանը չէ, մի ամիս է պահում, բա դրանց հետո որտեղ մնամ։ Մի հատ եկեք սենց անենք, տիկին։ Ես շատ բան եմ, պարոն։ Հա։ Հարցը հետևյալն է, իրենք Եղեգնաձորի բնակիչ են։ Հղեցեք են տվել երեխուն, արդեն հոգեմետ դեղ է պետք է ստանալ։ Եղեգնաձորի բնակիչ են ու իրենց բնակարան հասնելու է մեր ծրագրով Եղեգնաձորում։ Իրենք Երևանում են ուզում, որը իրավակարգ Այսինքն իրանք բնակարանի շահառու են եւ մենք այն փաթեթով լուծել Եղեգնաձորում ենք լուծելու կարգը այդպես։ Ես իր գումարը, առաջի կարգի իր գումարը պահել եմ։ Շատ լավ։ Պահել եք։ Օգնեք, օգնեք։ Ես մի բնակարան Մենք բնակարան ենք տալու, թե բնակարանի գնման վկայագիր։ Դե վկայագիրը տանք, թող ավելացնի, ուրիշ տեղ առնի տուն։ Ինչ խնդիր կա։ Այսինքն մենք Եղեգնաձորի գնով տանք, իրանք կավելացնեն, թող գնան ուրիշ տեղ առնեն, ինչ ոչ մի խնդիր չկա։ Ոչ մի խնդիր չկա։ Սուրեն Պապիկյան ջան, ժամկետը շատ տարիներ ա տևել։ Չի լինի շատ տարիներ։ Առաջիկայում մենք լուծում ենք, պատրաստում ենք։ Սպասեք, կլսեք, որ լուծումը կլինի։ Բան չունեմ ասելու, բայց ես չեմ կարողանում սպասել։ Բայց ես վաղը չեմ կարող լուծեմ։ Սպասեք, կառավարության որոշում կլինի, կմոտենա։ Ապրիլին ընդունելու ենք, չէ՞, այդ որոշումը։ Ապրիլին որոշումը ընդունելու ենք։ Ես մինչև Դե հիմա կներեք։ Չէ, դե այսքան սպասել եք, մի քիչ չեք սպասեք, ոչինչ։ Բարև ձեզ։ Ինչպես եք։ Լավ, եղբայր։ Դուք ոնց եք։ Ես հրաշալի, ես ձեզ մի բան ասամ, 2020 թվականին դժնդակ օրերից սկսած ձեր հետ եմ։ Շնորհակալ եմ, եղբայր։ Ամենավատ ժամանակաշրջանում։ Բարև ձեզ։ Վստահ ասում ենք կհաղթեք։ Շնորհակալ։ Այդպես չեմ ասում, ոնց եք։ Շնորհակալ եմ։ Մեր շենքի բնակիչ է։ Ուրախ եմ։ Շնորհակալ եմ շատ։ Ուրախ եմ, եղբայր։ Ուրախ եմ։ Բարև ձեզ, եղբայր։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոնց եք, եղբայր։ Լավ, երեխեք, երեխեք։ Բարև ձեզ։ Եկեք ձեզ սրանից, ում չեմ նվիրել, ձեռ բարձրացնի։ Հա, կտանք ուրեմն։ Մագնիսը կորցրել ես, ոչինչ։ Էս դու թեթև չես հագնված, կմրսես։ Հաստա դրա համար մյուս կողմից։ Ահա, սա։ Կսարքեն, որ խոսք ենք տվել։ Ե՞րբ ենք խոսք տվել։ 2 տարի առաջ, պարոն մարզպետ։ Հա, ունես։ Տուր։ Արի։ Ասում ա 2 տարի առաջ ֆուտբոլի դաշտ ենք խոստացել, մինչև մի չի եղել։ Մի րոպե, էս քեզ տվել եմ սրանից։ Հա, ընթացքի մեջ ա, կարվի։ Եղբայր, ընթացքի մեջ ա։ Գնացին նայել էիք վերևում։ Հա։ Գնացին տեղը փոքր էր, էլի չէր ստացվել Հա։ կոմպլեքսը տեղադրել, դրա համար նոր Այսինքն դրա պատճառով ա հետաձգվել։ Չէ, չի հետաձգվել, հետաձգվել Չի, բան չի։ հա, շատ լավ։ Ինչ անունդ։ Հայկ։ Ապրեք։ Արի, արի եղբայր, բարի եղբայր։ Էֆիրի մեջ եք, ընկեր։ Հա, ուղիղ եթերում եք։ Վայ, մի րոպե։ Երրորդ դասը ես։ Ինչ անունդ, սիրուն ջան։ Անգելինա։ Արի, Անգելինա ջան։ Շատ ապրես։ Գնացինք։ Բարև ձեզ, պարոն Փաշինյան։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Նորմալ։ Այս ուզում եմ մեր շենքի համար ասենք, վթարային է, այս քանի տարի է շենքը վթարային է, անմխիթար վիճակ է, ժողովուրդն էլ այս վիճակին։ Դե վթարային շենքեր որտեղ է։ Այս ներքևի Վթարային շենքերի համար լուծում ենք մտածում, առաջիկայում հանրապետությունում բանաձև ենք դնելու, որ վթարային շենքերի հարցով զբաղվենք։ Բայց կարող ենք 15 րոպեով վարելն էլ մտնենք, եկե հասնենք ստե, որովհետև աշխուժ է, ստեղ ագին շփվեցինք, էլի։ Եկեք անցկես շարժվենք, անցկես շարժվենք արեն։ Շենքի համար։ Հասցեն մի հատ ասա, էլի։ Միկոյան 16։ Պարոն Եղիազար Վարդանյան, Եղեգնաձորի Միկոյան 16 շենքի մասին մի հատ ինչ պլաններ ունենք։ Ասեցի, եթերում ենք, էլի որ։ Բարև եղբայր։ Բայց վերևը թռանք, էլի։ Որտե՞ղ։ Հա, դե ժամանակ ունենք։ Հա։ Ում չենք բարևել, բարև։ Ում էլ որ բարևել ենք, բարևն Աստծունն է։ Երկրորդ անգամ բարևելը չի խանգարի, չէ՞։ Բարև ձեզ, ժողովուրդ ջան, ո՞նց եք, լավ եք։ Լավ եղեք։ Էս ինչ լավ խանութ ա։ Մարդ երեխա ալներ գար խաղալիք առներ, չէ՞, լիքը։ Հələ ցույց տու ինչ լավ խաղալիքներ են վաճառում։ Բարև ձեզ, եղբայր։ Ո՞նց եք։ Ժողովուրդ, բարև ձեզ։ Մա ձեզ բարև եմ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Քեֆ հալ։ Լավ ամեն ինչ։ Եղբայր, բարև ձեզ։ Ո՞նց եք, ինչ տրամադրության եք։ Ինչի հաշվին եք լավ տրամադրության։ Տենց լավ ա տեսեք, թե ինչ որ կոնկրետ բան։ Շատ լավ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Լավ, դուք ո՞նց եք։ Փառք Աստծո, եղբայր։ Մի հատ հարց ունեմ ձեզ։ Համեցեք։ Պարոն վարչապետ, ես Քարագլուխ գյուղից եմ։ Քարագլուխ, այո։ Մեր Քարագլխի ասֆալտի համար եմ ուզում մի հատ հարցով, պրոստը խնդրանքի կարգ է, էլի։ Խնդրանքի բան չկա։ Մեր գյուղը կեսը ասֆալտը արած է, ուղիղ կեսը։ Մենք էլ վերի թաղամասում ենք ապրում։ Հա, մինչև գյուղամեջ եկել է, չի շարունակում։ Գյուղամեջի մեջից վերև չկա ասֆալտ։ Դե կամաց-կամաց կգանք։ Ուժեղ ցեխ է։ Կամաց-կամաց կգանք դեպի վերևի թաղերը, կամաց-կամաց։ Եղբայր, դե խնդիրն էն ա, որ ծրագրերը ինչն ա, մինչև այդտեղ միջհամայնքային նշանակության ճանապարհ, այնտեղ ներհամայնքային, այնտեղ սենց նրբություններ կան, բայց ընդհանուր մեր ասածն էն ա, որ հերթով ամեն ինչ կանենք։ Արդեն 5 տարի է այդ վիճակն ա, ու շատ վատ։ 5 տարի չի, շատ ա ավելի։ Ավելի շատ։ Ավելի շատ ա, Ու շատ ավելի վատ շատ։ վիճակ ա, էլի։ Որ 5 տարի լիներ, լավ ա, բայց ավելի շատ ա։ Հերթով բան Քարագլխի ներհամայնքային ճանապարհների մասին է խոսքը։ Ձեր հետ եք։ Հա, ճիշտ ա, ճիշտ ա։ Ես հույս ունեմ ինչալոց, որ դրա արդյունքում ավելի համայնքների բաները ավելի կլավանա, էլի։ Իմիջա, հա ջան, բարև եղբայր։ Ես մի հատ հարցով եմ ուզում ձեզ մոտ։ Համեցեք, եղբայր։ Ես պրոստը պատերազմի մասնակից եմ եւ ինձ փոխհատուցում չի հասել։ Ես ունեմ էլի, որ մասնակցել եմ։ Վիրավորել եք։ Դե կա, բայց չեն գրել էլի։ Բայց նկատի ունեմ բանի պատերազմի մասնակիցներին փոխհատուցում ինչի համար է տրվում։ Ես չգիտեմ ինչի համար է։ Չկա տենց փոխհատուցում։ Է, չէ, այն վաղ, որ պատերազմի փրկվել է արդեն իրանք ուվալիատ են եղել, այդ ժամանակահատվածում իրանք ուվալիատ եղած վաղ իրանց Վճարումները։ Հա, 1 միլիոնի չափով բաներ։ Ես էդի չեմ ուզում, ինձ պրոստը մի հատ հարցով։ Պարոն Պապիկյան, ես հիշում եմ, որ վիրավորներին են տրվել։ Ինձ ես էլ եմ պրոստը թեթև վիրավորում եմ ստացել, ոչի Շաքար գցել ես մեջը։ Հա, այս լավ է, կխմեմ։ Գոճի կոտրվածքով էլի եղել է, պրոստը Պարոն Պապիկյան, պատերազմի մասնակից է, բայց ինչ որ մենք պատերազմի մասնակիցներին հենց այդ փաստով փոխհատուցում տրվել ենք, տվել ենք որևէ ձև։ Ինչի համար, պարոն։ Դե էդ եմ, հա, ինչ չգիտեմ։ Գումարի աշխատավարձի մասին է խոսքը։ Չէ, ես ժամկետային եմ եղել։ Ժամկետային։ Ժամկետային զինծառայող եմ եղել տվյալ։ Որ թվին։ 19-ից 21 թիվը։ Հիմա առողջ եք, հաշմանդամության խնդիր չունեք։ Պրոստը առողջ եմ, պրոստը ոտս մի քիչ նեղություն է տալի, էլի ես կոճի կոտրվածք ունեմ։ Հիմա խնդիրը ինչի մեջ է, փոխհատուցում ստանալու, թե բուժում ստանալու։ Ինձ ոչ մի բան էլ պետք չի, պրոստը ես մի հատ հարցով եմ ասում։ Ասեք։ Եթե հնարավոր է ինձ մի հատ հարցով օգնեք, ես Ինչ հարցով ասեք։ Տուն ձեռք բերեմ, պրոստը չունեմ էլի այդ հնարավորությունը։ Դե տուն ձեռք բերելը, տուն ձեռք բերելը այդ Պրոստը մի քիչ խնդիրներ ունեմ, էլի բանկի վերաբերական։ Չենք կարող, տենց խոստում տալ չենք կարող, եղբայր։ Անկեղծ ասեմ, տենց խոստում տալ չենք կարող։ Տների հետ կապված գործում է ծրագիր։ 16 միլիոնի ծրագիր ունենք Գոմքում օրինակ, եթե ամուսնացած եք, երեխա ունեք։ Երեք երեխա ունեմ, բայց Քանի տարեկան։ Անչափահաս են։ Քանի տարեկան։ Մեկը 5 տարեկան է, մեկը 1 տարեկան է, մեկը 7 ամսական է։ Գնացեք Գոմքում 16 միլիոնի շահառու դառեք, տուն սարքեք, ապրեք Գոմքում, ինչ Բայց կլինի։ էդի հարկադիր Հարկադիրի հետ դա կապ չունի։ Պարոն Թորոսյան, պարոն Թորոսյան, հնարավոր է պարոն Թորոսյան, դիմեմ, ստանամ էլի, եթե հնարավոր է։ Պատերազմի մասնակից է, 3 երեխա ունի, 5 տարեկան, 3 տարեկան, մի քանի ամսեկան։ Կարա Գոմքի ծրագրի շահառու դառնա։ Տուն էլ չունի։ Երևանում տուն չունենա կարող։ Ես ոչ մի բան չունեմ։ Հա, իհարկե։ Կգնաք Գոմքում ապրեք։ Նույնիսկ եթե Գոմքը Երևանից 16 միլիոնի չափով։ Գոմքը Եղեգնաձորից, չէ՞ դու։ Վայք, Վայքում է Գոմքը։ Դե ես չգիտեմ անունները։ Գնացեք Գոմքում տունը սարքեք, ապրեք։ Հենց կակրաս։ Հենց ձեզ համար, ձեր նման մարդկանց համար ենք այդ ծրագիրը արել։ Հա, բայց այդ որտեղ կարող եմ դիմել, որ ես Այդ արդեն չգիտեմ, դա պետական հարցն է, հող պիտի, հողը Հա, հող պիտի ունենա, հող պիտի առնի։ Կամ առնի, կամ սեփականաշնորհման, եթե կա համայնքը կարա տա, տարբերակ։ Էդ է տարբերակներ։ Մի հատ Գոմքի ծրագիրը ուսումնասիրեք, տեսեք ոնց կարաք դուք ինքներդ շահառու դառնաք, մի քիչ ստեղծագործաբար մոտ։ Եղավ, շնորհակալություն։ Հաջար։ Մենք գոհ ու շնորհակալ ենք ձեզանից։ Ինչի համար, ինչի համար։ Կարգի հաշմանդամ են, այս էլի դեղ ստացած չկամ, կռվի մասնակից տղա եմ։ Ե՞րբ եք սկսել դեղ ստանալ։ Երեկ գնացի, հերթագրվեցի, ստացա։ Ինչ դեղ եք ստացել։ Դե վիրավոր տղա եմ։ Մոտա նախկինում այդ դեղերի ման ինչքան փող եք տալիս։ 10-15 հազար դրամ ես ամիսը փող էի ծախսում, որ Քանի տարեկան եք։ Ես 59, 65, 65։ Հիմի 65 տարեկան։ 15000 դրամ դեղի եք տալիս, հիմի ձրի եք վերցնում, ճիշտ է։ Ես չեմ, արդեն Հիմա ուզում եմ մի հատ հաշվարկ անեմ։ Ապրիլի 1-ից ձեր թոշակը 10000 դրամով ավելանալու է։ Ես շատ եմ ստանում, Ինչքան։ 92000 եմ ստանում։ 92000-ի դեպքում, պարոն, էլի 10000։ 92-ը կդառնա 102, եթե անկանխիկ առևտուր անեք, կդառնա մի 10000 էլ այդտեղից կգա 110, եւ դեղերի պլյուս 15000 դրամը դեղի վրա չեք ծախսի, կծախսեք ձեր վրա։ Եղավ 125։ Տեսած չկա։ 125։ Հիմի կարանք ասենք, որ ձեր թոշակը 35000 դրամով ավելացրել ենք։ Ինչի՞։ Ասում եմ, 10-ով ավելանում է թոշակը։ 92 ստանում ես։ Հա, 10-ով ավելանում է թոշակը։ Անկանխիկ առևտրի դեպքում 10 էլ հետ կստանաք։ Պլյուս այն փողը, որ նախկինում 15000 ասում եք, դեղի եք, չէ՞ տալիս։ Հիմի տալիս չեք տալու դեղի, ծախսելու եք։ Երեք տաթել եմ արդեն։ Հա։ Երեք դեղեր ստացել եմ։ Եվ այդ 15-ը մնացել է ձեր գրպանում։ Կարանք ասենք, որ ձեր թոշակը 10 պլյուս 10 պլյուս 15 եղավ 35, ավելացրել եք։ Կարանք ասենք։ Բարով, բարով վայելեք։ Երեխեք։ Բարև։ Վարչապետ, կարելի է մի հատ այդ նշանից ինձ էլ։ Հա, իհարկե, եղբայր, մի հատ պահեք, էլի։ Առանձնահատուկ։ Քեզնից մի հարց կա։ Կարելի է մեր Հայաստանի Սևանի եւ գազի զապրավկեքի հարցը լուծենք։ Այդ շատ բարդ հարց է։ Այդ սա շատ հարց։ Ուրեմն նշանը Եղբայր։ Եթե բարդ հարց է, Ա, եղբայր, ես էլ եմ նրան։ Որ? Իմ օգնականն է Դավիթը Գևորգյան։ Շատ լավ։ Ես իրան մակագրելու եմ իրան, դուք մի անգամից մակագրեք իրան։ Ի՞նչ ա պետք անել, մի հատ երկու բառով ասեք։ Բլոկի արտադրամաս է դրել բնակելի տարածք, թաղամասի բան։ Ինչ անում։ Երեխեք, բայց որտեղից հավաքվեցիք, որտեղից իմացաք, որ մենք ստեղ ենք։ Հա? Ինքնակազմակերպվել եք, հա? Եկեք։ Ո՞վ ա ձեզ կազմակերպել, ո՞վ ա ասել, որ գալու ենք, հələ ասեք, ուզում եմ իմանամ։ Ինտերնետից եք իմացել, թե նկարում։ Ինչը։ Ինչը։ Շատ ապրի։ Շատ ապրի։ Բա դու պլան ունես զինվորական դառնալու, թե չէ։ Էս վերցրու։ Չի։ Շատ ապրես, շատ կարևոր է։ Սպա ես, չէ՞ դառնալու։ Էսա սպայական ավագ դպրոցը բացենք, գնաս մի հատ այնտեղ նախնական սովորես, հետո արդեն սպայական համալսարանում սովորես ու դառնաս պրոֆեսիոնալ սպա։ Պարոն Պապիկյանն էլ շատ գնահատողական հայացքով ձեր հետևից նայում։ Արդեն հիմիկվա ինձ նայում է, չէ՞։ Որպես դիմորդ պոտենցիալ։ Ով էլ դիմորդ Շատ ապրեք։ Կծառայի 1.5 տարի։ Ով որ դիմորդ չի, 1.5 տարի կծառայի, բայց կարող է նաև պաշտպան հայրենյացով որոշեն, որ ուզում են 5 տարի ծառայեն։ Պարոն Պապիկյան, մենք ի դեպ նախատեսել ենք, չէ՞, պաշտպան հայրենյացի ընթացքում կարան բարձրագույն կրթություն ստանան։ Այո, պարոն վարչապետ, եթե հնարավորությունը կա, իրանց արձակուրդի ընթացքում կարող են հանգիստ հեռակա դասընթացներին մասնակցել։ Պետք է անում, մի քիչ էլ ավելացնում։ Շատ լավ է։ Ինձ թվում է պաշտպան հայրենյացի ժողովուրդը նաև սպայական համալրման համար իրանք շատ հարմար են, էլի, որովհետև հենց ոնց որ ներսից կստացվի, որ ծառայության բոլոր աստիճաններով անցել են ու ծառայությունը ներսից գիտեն նորմալ իրա բոլոր մանրամասներով։ Եվ սպայական, և սերժանտական։ Բարև ձեզ։ Հələ մի հատ սրտիկ ենք անում, հələ սրտիկ։ Սրտիկ, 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 Էվա սրտիկ։ Չէ, ինքը սենց է կարողանում, հələ սենց։ Սրտիկ։ Դե էս է քեզ, էս է քեզ։ Շատ ապրես, թաթիկը պաչիկան է։ Հա, լավ, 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 չէ բան։ Հաջան, հա։ Բայց ինքը ուզում է։ Մի րոպե։ Կգաս դու ինձ մոտ։ Չէ, չէ, մի րոպե, ստիպովի չի։ Կգաս իմ մոտ։ Կգաս։ Կգաս իրար հետ սրտիկ անենք, նկարվենք։ Սենց։ Սենց։ Կգաս։ Չէ, չի գալիս, չի։ Սենց եկեք կանգնեք, եկեք կանգնեք, երեքով նկարվենք։ Եկեք, եկեք երեք, ուրա ձեր հեռախոսը տվեք, թող նկարվենք։ Որ խնդրեմ։ Դե արա։ Չէ, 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 լավ, ինչ անենք։ Շնորհակալություն շատ։ Շատ լավ։ Եղեգնաձորը մեզ այնքան լավ ընդունեց, նեղացան, գնում ենք Արենի։ Ժողովուրդ ջան, գնանք մի հատ Արենի էլ մտնենք, էլի ժամանակի խնդիր ունենք։ Չեք նեղանա, չէ՞։ Չեք նեղանա, չէ՞, որ մի հատ գնանք։ Մի հատ Դե տուր։ Զգույշ, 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 բարև ձեզ։ Կներեք, ձեր խանութի դիմացը, խնդրեմ։ Իմ տղան տարի ու կես ծառայել է բանակում։ Հիմա իմացել ենք, որ ոչ պիտանի ա եղել ծառայության, ու իրեն տարել են բանակ։ Այս պահին գտնվում եմ Մուրացանում, արդեն ամս կես է։ Չգիտենք այս հարցը ոնց պիտի լինի։ Հիմա անուն ազգանունը գրեք թղթի վրա, տվեք Պապիկյանին։ Վստահ եղեք, որ օրենքով ոնց սահմանված է, նենց է կլուծվի։ Ես երաշխավորում եմ։ Կներեք, եթե հանկարծ տենց բան ա եղել, գիտեմ, որ տենց բաներ երբեմն պատահում է, ես ներողություն եմ խնդրում, եթե տենց բան ա եղել, հա, բայց վստահ եղեք, պարոն Պապիկյան, թղթի վրա գրեք էլի հեռախոսի համար։ Ձեզ մի հարցով Համեցեք։ Ընդհանուր, ասենք ամբողջ կառավարությունները այստեղ է։ Մենք շնորհակալ ենք։ Ինչի համար եք շնորհակալ։ Ինչի համար։ Թոշակների համար։ Առողջության ապահովագրության համար էլ եք շնորհակալ։ Օգտվել եք։ Շատ։ Ինչը, ոնց եք օգտվել։ Երկրորդ կարգի եմ, գնամ եմ, դեղեր նստանում եմ այտենց։ Բայց վրահատության չեմ հասել հələ։ Դե Աստված տա, մի հատ կներեք էլի, տիկին, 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 գրեցիք թղթի վրա։ Ստեղ խնդիր ունենք, որովհետև ոնց որ ոչ պիտանի զորակոչիկի տարել են բանակ, հիմա մի հատ բան կանեք, ուրիշ տվյալ կգրեք, թե սենց անուն ազգանունով կգրեք, հոսպիտալում այն։ Մի անհանգստացեք, մի անհանգստացեք։ Կհասկանան։ Ես երաշխավորեցի, ասի, երաշխավորում եմ, որ օրինական ընթացք կունենա։ Մենակ խնդրում եմ, այդ ծխախոտի բաները փակեք, էլի փակեք։ Ոյ մռուչ ջան, շնորհակալ։ Հա? Ուրախ եմ շատ։ Լավ է։ Լավ են գործերը։ Հարգանքներս։ Ես մի հարցով ընդհանուր Համեցեք։ մակարդակով երևի, ուրեմն շատ ուրախ ենք ստեղ ձեզ ողջունելու համար։ Ընդհանուր էսպիսի մի հարց եմ ուզում բարձրացնել։ Եղեգնաձորի, Վայքի նման այդպիսի խուճուր քաղաքներում էժան գներով Բարեն, մեր տարիքի բոլոր մարդիկ քոնը ընտրելու են, ցավը տանեմ։ Խաղաղություն ես բերել, պահպանի, մեծ պահի պահպանի, մեր երեխեքը թող պատերազմ չտեսնեն մեր Շատ լավ, ծերունները։ մայրիկ ջան։ Էն ցուրտ տարիներն էլ չգան։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Առողջություն ձեզ։ Առողջություն ձեզ։ Մեռնեմ բալային։ Շնորհակալ եմ։ Էժան բնակարանաշինության մասին ա Այո, խոսքը։ մենք տենց մեր նախընտրական ծրագրում տենց կետ կա։ Այսինքն այսպիսի պուճուր Սոցիալական քաղաքներում, հա, էլի պուճուր քաղաքներում էժան Այո, այո։ բնակարանաշինություն։ Պետք է մտածել։ Հա, եղբայր, հա։ Շնորհակալություն Ես եմ շնորհակալ։ Ջորջ ջան, գնանք Արենի, էլի մենք։ Հա, եղբայր, եկեք։ Այո, Լևոն ջան, տուր էլ։ Հա, էտա, տեղ տոպրակի մեջ։ Ձեզ էլ շատ շնորհակալ ենք։ Ես եմ շնորհակալ։ Ես եմ շնորհակալ։ Լավ եղեք, Ջորջ ջան, գնացինք Արենի, լավ եղեք։ Շնորհակալ ենք շատ։ Բոլորիդ շատ շնորհակալ ենք։ Համեցեք, համեցեք, լավ եղեք։ Վարչապետ, մենք էլ գնացինք։ Ուր? Մաս կտրելու եւ գործակարգավարական։ Хорошо։ Առայժմ, լավ եղեք։ Ցտեսություն Ժորժ ջան, շնորհակալ ենք բոլորիցդ։ Չէ, լավ։ Էսքանը։